Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսող բարեկամներ, եթերում ապահովագրական ամբիոնն է, ես Պողոս Առաքելյանն եմ։ Ինչպես դու գիտեք, սա ուղիղ եթեր ծրագիր է։ Այսօրվա մեր ծրագրի ընթացքում մենք ունենք բացառիկ առիթ հանդիպելու մի մարդու հետ, որը էաբան, պատմաբան, էության իմաստության տաճարի հիմնադիր, և սա էլ իմ կողմից ուղղակի ավելացնեմ նրա մասնագիտությունների շարքին, ազգային մտածելակերպի և գաղափարախոսության վարպետ, պարոն Ալեքսանդր Վարպետյան։ Ես իհարկե ողջունում եմ ձեզ, պարոն Վարպետյան, անչափ ուրախ եմ, ես պարբերաբար օգտագործում եմ ձեր բառերը, և դա իմ կյանքում գործիքի պես, ինչ-որ չափանիշների պես բան է դարձել ձեր խոսքերը։ Անչափ ուրախ եմ և հպարտ, որ ձեր կողքին եմ նստած։ Այսօր մենք ապրում ենք, դեռ լեգենդների մասին խոսքեր այդքան չեն շոշափում, բայց ես նստած եմ լեգենդի հետ։ Մի շատ ուրախ եմ, բայց ինչու եք այստեղ, ինչ է կատարվում, պարոն Վարպետյան։ Զգացված եմ, շնորհակալին, և շատ ուրախ իհարկե, ես ամբողջ ոչ թե գովիստի, այլ երկեմ վերցրեցի, ուրեմն ստացվել է հաղորդակցությունը, ասելիքը միսը ժանցել է, ողջուններ, հայորդիկ և առորդիկ, ինչու եմ այստեղ, գիտեք, որ ես պարբերաբար գալիս եմ այստեղ, առաջին անգամ եղել եմ 86 թվականին, հետո 97 թվականին, որից հետո համարը ամեն տարի այստեղ եմ և ամեն անգամ մի բան բերում եմ, մի գիրք բերում, ես որ արդեն ասում են, եթե երևացի ինչ որ նոր գիրք կա, այո կա, այն էլ մի անգամից երկու հատ, աշտարի այսպես ստացվեց, ուրեմն ներկայացնեմ և գրքերը ինչի մասին որ խոսենք և ծրագիրը, հետո մենք կշարնակենք, ուրեմն առաջի փոքրիկ գրքույկը այս երկու տարի առաջ այստեղ էի, Դելֆյան, անգլերեն հայերենով այս գիրքն է, մենագրություն, Դելֆյան Է-ի տարի առեղծվածը, ճանաչիրին կտքեզ և Է-ի այդպես գրված եղել Դեկնան տաճարի վրա և մնացել է առեղծված, մինչև այսօր դրա վրա գլուխ ընջարդում դոկտորական են պաշտպանում, մենք սրա մասին արդեն խոսել ենք Էության մեջ, հետո որ խորացանք, ցնցող բան դուրս եկա, որ Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակում, 2-րդ հազարամյակում մի ուրվական էր պատկվում ամբողջ աշխարհում, և դա հենց մեր Էության աստվածություն հասկացությունն էր, Վարդակույն, որ մնաց միայն հայերի մոտ, այսօր առեղծվածը ուրեմն բացվեց հայերի միջոցով, շարունակվեց ուսումնասիրությունները, որտեղ սա ցնցող էր, դե հարցը Քորին է, ցիկ վերջը Պուշկինն էլ է, հայս բոլոր այսպես խոսակցություններ կա, հիմա սեղանին հարկավոր է դնել շատ լուրջ ծանրվաներ, որտեղ գիտական աշխարհը փաստեր ես, դա սկսվեց սրանից, ինչի էսպես ուզվելի, առաջի տեղը գրված էր, որ համավարկային քաղաքկրություն Արևադարձ, այսպես ասած, դուրս եկել Հունաստանից և Իզրայելից, քրիստոնեությունը կատի ունեն, ասի, չէ ախր, Հունաստանից դուրս եկել հայկական լեռնաշխարհ, դուք մենակ Հունաստանը գիտեք, ուրեմն արդեն սա մեզ մոտ ալիս ենք Ֆրանսիայում, մեկ ինչ բանով ընդունեցին հունագետները բան և այլ, այնտես արդյոք շրված ինչ-որ ասում եք, թե, և հետո բերաները ջուրը առան, որովհետև զարմացան, պաստիրը ջախ-ճախի չեին, բայց մենակ սա չէ, որ դուս եկա, պարզվեց, որ այդ ուղագի գզով չէ գարիս, գարիս է պտույթներով, ասպես Հայաստանից իշնում է Շումեր, Շումերից գնում է Եգիպտոս, էլի բարձրանում է դեպի Փոքրա Ասիա ու անցնում է դեպի Հունաստան տարածքը և այլ է, ուրեմն սա, որ արվեց կանգնեցինք այստեղ, մի քիչ էլ խորացանք, իմացություն եմ ցույցտալու, երկրորդ հատորը սրա, հատորիկ է, կոչվում է այն, ինչ չգիտեր Պլատոն, այսքան համարձակ, մի քիչ ավելի խորանալով Պլատոնի աշխատությունների մեջ, տեսնում ենք, որ եթե խոսակցություն կա, բայց այդ այլ տարի մասին շատ հայտնի չէ, խոսում են Էության մասին, բայց շատ հայտնի չէ, հարկ եղավ քրքրել։ Նույն ձեր ասաց ուրվականի պես են մոտենում։ Այա, հենց այդպես, բայց որ քրքրեցինք, դուրս եկավ ամբողջ արմատը, ինչ դուրս եկավ, ուրեմն կա Պլատոն, կա Սոկրատես, Պլատոնը Սոկրատեսի աշակերտներ, կա այսպես նախա Սոկրատյան փիլիսոփայություն, այսպես է կոչվում, անտիկ փիլիսոփայության մեջ, դրանք 5-6 փիլիսոփաններ են և կոչվում է Միլետյան դբրոց, որի հիմքը գտնում է Փոքրասիայում, Հոնիայում, Իոնիայում, միջալուս դա հենց Այոն Էոնի հետ կապված զվանն է, և նրանց առաջին հայտնի փիլիսոփան, բոլոր մասնագետները գիտեն, ովքեր նրանց զբաղվում են, դա Թալեսն է,
Տալեսը չի թողնել գրավորման, շատերը Սոկրատն էլ չի թողել։ Եվ Տալեսը խոսելուց որ սկսեցինք արդեն Միլիտյան դպրոցը քանդել, տեսնում ենք որ նրանք անունը չի տալիս, հենց դալիսին հենց կգրած Էահայայի անունը, Ձեր Աստված Էահայի անունը, եւ այլն ջրի պաշտամունք, առաջի տարի ինչից աշխարհ եկելա, ըստ ինք աղիկները թափեցին դուրս։ Եվ զարմանալի էր այն էր որ չգիտեր Պլատոնը։ Լսել էր, բայց չգիտեր։ Սոկրատն էլ, մենք չունենք Սոկրատի աշխատություններ։ Այդ աշխատություն եկավ, այլևս ոչ թե միայն այն, որ ամբողջ հունական փիլիսոփայությունը դուրս եկել մեկ աշխարհացքից, որը շարունակվել ու մնացել հայրիս մոտ։ Դες չասենք էլի մենք ենք սա աշխարհին բան տվել, բայց մենք այնտեղ շատ որոշագիտեր ենք խաղացել եւ մենք ենք միակը, որ պահպանել ենք մեր հայակի առաքելային գեղեցում այդ առ առանց հասկանալու։ Մենք արդեն այստեղ խոսել ենք, առիթնացել ենք Վազգեն առաջին, չէ՞, որ բացահայտեցինք այդ առը ինչ է։ Եվ ինչու՞ած ինչի դա հաստատ։ Ահա, հաստատ ինչու՞ած ինչի։ Եվ այն մեծ հասկացողություն եւ ինչու՞ մնաց հենց հայ եկեղեցու մեջ որպես հայր Աստված, մենք այդպես ասենք, ով է Քրիստոսի հայրը։ Եհովան չէ, շատ կդերեք, բայց մի այսպիսի մի ժամանակ ենք ապրում, որ հարկավոր է ինքնինքան է, հա, դա անում գիտություն գնում է առաջ է բարձում է։ Ուրեմն սա առաջին բաներ, որ լույս տեսավ Հայաստանում, հնարավորություն չի եղավ քսի երկու խոսքով հետո կասենք, դրա շնորհանդեսանել են դեր, այստեղ պետք է անենք։ Դե գիտեք, դա մեծ սուզմունք է առաջացրել բոլորիս մոտ իհարկե, թե ինչու չեղավ այդ հնարավորությունը, որ Վարպետյանը վերադառնար Հայաստան։ Ինչու այս անգամ այս պաշտոնապես ամեն ինչով այսօր արդեն մենք քաղաքակիրթ մի հասարակության եւ իշխանությունների մասին ենք խոսում, Եվրոմիություն եւ այն եւ այն, եւ ահա ամեն ինչ պաշտոնապես ճիշտ ներկայացվելուց հետո նորից Վարպետյանը Երևանում չէր։ Շատ արտարոզման է։ Մի՞թե թեև երևի։ Շատ, թեև կասեմ, որ որտեղ շատ ծավալ ունի ես վստահ։ Այո, ուղղակի այսպես էլ ինձ համար էլ միշտ անհայտ, թե ես ինչ եմ արել, գիտեք որ քաղաքականություն չեմ արել։ Իմ գործը դա չի։ Բայց ինչու հանկարծ իմ դեմ իշխանություններ դուրս եկան, ինչ որ շրջանակներ դուրս եկան, բայց ուրեմն ես զբաղվեցի սեզի փնդրդել հոկտեմբերի 27-ի հետ ինչ որտեղ կապված, բայց ես ինձ ինչ գործ ունեմ։ Եվ այս տարի կարծեք թե գիտեք որ գրել էի, խոսել էինք այստեղ մի քանի տարի առաջ, խոսեցինք հոկտեմբեր 27-ի մասին իմ քննախոզությունը, բայց հետո ես դա փակեցի, ես թողնեմ հիմա այնտեղ մարդիկ կան, թող բերանով զբաղվեն։ Ես ուրեմն մի անչատարի դրա փակեցի, լերու ծածկեցի։ Այս տարի իմ 70-ամյակներ խումբ կազմվեց իմ 70-ամյակը տոնելու Հայաստանում, մարդիկ, որոնց ես չի ճանաչում միջալով, բայց հավաքվեցին աղագիտ եւ դիմեցին նախագահին։ Ինձ էլ խորհուրդ տվեցին իմ բարեկամները, մոտիկ իշտ շատ արվեստագետներ, այսպես, թե ես էլ իմ կողմից դիմեմ, ես էլ դիմեցի իմ կողմից, հատկապես որ նախական սա Հայաստան է եւ վերջ, այնպես բաներ կետեր ունեն իր համագումարում, որ ասեցին, որ հենց դու ես ինչ որ առաջարկում, ազգային գաղափարը խոսություն եւ այլն, ես գրեցի այսպես մի գեղեցիկ նամակ Փարիզի դեսպանատամիջոցով գնացած ամ ձերքը, եւ պետք է ասել, որ ամենայն դեպս նախագահությունը շատ դրական արձականքեց, որտեղ այդ նամակը, այսինքն երկուսը ուղարկեց մշակույթի նախարարությանը, մշակույթի նախարարությունը, այսինքն ինքը չմերժեց, չէ, ուղարկեց մշակույթի նախարարությանը, մշակույթի նախարարությունը մշակույթը նախարարը Հասմիկ Պետրոսյանը Պողոսյանը դերել էր ոգևորված, այնպես ոգևորված, մենք ինֆորմացիաներ ունենք եւ ինձ ասեցին, որ շուտով դու կառավարությունից կստանաք նամակ հրավեր։ Արդեն նրանք մտածել են, եկեք այս բարակային անենք կառավարության մակարդակով։ Չէ, տեսեք ինչ կան լավ եղել։ Եվ այսպես ոգևորված գնում ենք եւ այլն, նրանք պատասխանեցին, բայց հանկարծ կանգնեց գործը։ Գործը կանգնեց, հասկացանք, որ ինչ որ միջամտություն եղել, որևէ որտեղից, անվտանգությունից, լավ, մեր գորիկն է Հակոբյանն, որը երկու խոսքով կասեմ, բայց համանայն դեպս մշակույթի նախարարությունը փաստաթուղթ տվեց, որ մենք դեմ չենք, որ այդ միջոցառումը լինի, այսինքն չժղտեց, չմերժեց։ Եվ քանի որ ամեն ինչ կար այս ամբողջ բանի մեջ, եւ քանի որ օրենք կար հիմա Եվրոպայի քաղաքացին կարող է գնալ առանց վիզայի եւ այլն, ինձ մնում էր նոր գերսնա գնալ, որտեղ բոլորն ասեցին, քեզ չէ չեն ասել։ Եվ որ կասեն, չէ, դիմել ես, չէ չեն ասել, չէ, ասել են դեմ չենք։ Ուրեմն գնաք, ուղղակի այս տեսակը միանգամից կփակվի, առանց դուս կգա։ Մե վերցրեցի գնացի, հա, տարտարոզման եղավ, ինչ թողեցին երեք օր մնացի այդտեղ,
դուք էստեղ լսել եք ամբողջ պատմությունը, ելույթներ, այսպես միտինգներ եւ այլն, պիսակին ամուկ եղավ, այսպես կանը չի սպասում, որ այս մարդիկ ուզվեցին, իսկապես ուզվեցին, թե այս մարդից ինչ են ուզում։ Հետպես եթե այդպես էր, վերադարձա, ասի, եթե ես ուզեմ, ձենս կդրում եմ, ոչինչ բան չեմ անում, սպակել ենք այդ խնդիրը։ Եվ դուք ազգային անվտանգության պատճառաբանությամբ ինձ չեք թողնում, գա՞։ Գրում եք ես ազգային Հայաստանի պետական անվտանգությանը վտանգ, լուրջ եք լսի։ Ուրեմն անգամ Լարիսա Ալավերդյանը, որ իմ գործով զբաղվել էր 2005 թվականին, եմ գտել, որ ինձ հետ ճիշտ են վարում, մարդիրավոն կա, խոստովանից թերթերում 10 անգամ հրադարակվեց, ասաց, ես այն ժամանակ դիմել էի նաև Գորիկ Հակոբյանի, նա ինձ ասել էր, մենք չենք կարող Վարպետյանին վիզա տալ։ Եվ ավելացրեր, քան ես ողջ եմ, Վարպետյանը Հայաստան չի մտնի։ Նախ այսպեսի բան չի ասում։ Այ իհարկե։ Ոչ մեկը չի հայտարարում, այդպես բան չի ասում, դու ամեն դեպս դու չես որոշում։ Ամեն դեպքում տոտալիտար ինչ-որ մի պետության մասին չի խոսքը, մենք ուզում ենք ավելի ցիվիլ կերպով ներկայանալ։ Ունի հիմք ներկայացրու, այս մարդին արել եք ազգային անվտանգության Հայաստանի թշնամի, այսպես եթե այդպես էր, ուրեմն ասիրը լավ, այդ դեպքում ինչ եմ ես թաքցնում իրանը սպակում, իրանք այնքան սխալներ է կարախ, այն քնքան սխալները կա, ու հենց դեռ չգիտեք ինչով է վերջանալու այս բոլորը։ Հանեցինք եւ այսա միջտեղ եկավ լրացված եւ հրադարակվեց այստեղ, գտնվեցին տաներ, որտեղ սա որ սա պետք է, սրան նշանակություն, սրան մենք վերաբերական ենք առանձին երեկո, ուրեմն այստեղ միայն հոկտեմբերի 27-ը չէ, մեր կացած մինչև էր, մենք անգամից ասենք, որ սա այնքան մարդու է անանք ստացել, լավ այստեղ էլ որոշ շրջանակներ, եթե իսկապես ճշմարտություն կա, թողեք մարդը խոսի օդի մեջ, ինչու եք խառնվել իրար այսպես, ինչու եք ամբողջ մի գեներալ գնդաբեթ, հիմա էլ գնացել է Գերմանիա, լավ, բայց այստեղ մենակ դա չի, հավատացնում եմ ձեզ, որ այս հոկտեմբեր 27-ին ամբողջ թերթերը խոսեցին դրա մասին, որ իրից վար, բազում է, որ 27-ը ժողովրդը չի մոռացել, այստեղ կան ահավոր ճշմարտություններ, ահավոր, ոչ մեկը չի գնացել մինչև այդտեղ, մինչև միջազգային մակարդակով, իսկ ինչու ամերիկան ձեն չանեց, ֆրանսիան ձեն չանեց, եւ այլն, թե տեսնում եք, որ սա կազմակերպված էր բացառիկ բարձր մակարդակով։ Լավ, բայց այստեղ մենակ դա չի, կա այստեղ լյուստրացիա երկրորդ բաժինը, ազգային հայացեկարգ, ինչպիսի շարունակություն, քանի որ ընդհանուր թեմայի մեջ ենք, ահա այս է երկրորդ միջոցառումը, որ կլինի, հիմա կխոսենք կլինի դա, եւ կա մի երրորդ միջոցառում, այս աշխատանքը գիտեք, սա իմ առաջին գործն էր, 83 թվականին, 5 թվականին լույս տեսա, բայց սցենարը 82-ին էր, ես այս սցենարով 83-ին գնացի Հայաստան, նվիրված էր Եղեռնի 70-ամյակին, գնացի Հայաստան, գծանկարման եւ այլն, եւ տարա հետս գարժական է, մի կոս մեզ համաշխարհային նկարիչ գարժում Փարիզում, առաջինը նա կարդաց ու գրեց իր նամակ, ասեց, սա չտեսնված բան է, ես այդ կամոյի թուղթով գնում եմ Հայաստան, դռները բոլորը բացվում են, բոլորը բացվում են, ապշել են, թե էսի ինչպես է, դե գարժային շատ էին հարգում են, ուրեմն այդտեղ էլ չկա մի հոգի, 40-50 հոգի էլ, որ Շիրազից սկսած, մի պատմական բան հետևը գրված է, բոլոր փաստաթղթեր գոյություն ունեն, Փարաջանով, Փելեշյան, Սիլվա Կաբուդիկյան, Համուսայան եւ այլ միաձայն եղավ քննարկումը սցենարի կինոմատոգրաֆիստների վարչինում, միաձայն անցավ, փաստաթղթ արտադրվեց, որ ֆիլմը պետք է նկարվի, անգամ Մոսկվա, անգամ Հանրի Վերնոյը, մեր Ֆրանսիայի խորհուրդներ էր տալիս, նայել ուղեց, որ Ֆրանսիա մասնակցի այստեղի Մերիարփիկ միսպես բանկարտեկին ողջույներ հաղորդենք, նայել ուզես մասնակցել կինոպրոյեկտը, այսինքն մենք անում ենք 70-ամյակի վերաբերյալ միջազգային ֆիլմ Պարաջանյան ոճով, դե հետո դա չկանգնեց հասկանալի պատճառներով, որտեւ քաղաքական բնույթ էր ստանում, եւ ես ստիպվածի դա հրատարակել որպես գիրք, համեզ բնակարան ունեմ, բանկերին կանչեցի, ասի տվեք ինչ-որ տանիք, կրեդի եմ վերցնում, 120,000 ֆրանկ նստեց սա, որտեղ բացառիկ բան է, 1000 օրինակ, ստացավ Հայկաշեն ուրինակ մրցանակ եւ այլ, բայց ֆիլմը գլուխ չեկավ, ֆիլմը պատվիրեց 80-90 թվականին, քաղաքապետարանը պատվիրեց, 4 ամիս աշխատեցինք, եղավ հեղափոխությունը, մենք արեցինք ուրեմն
Ես նկարների արել մանրակետ մակետ այս ֆիլմից, քան որ խոսել եմ, որտեղ բոլորը ով կարդում ասում է, մարդիկ են տեսել, ասում Փարաջանովի ձեռագիրը կա, իհարկե կա, բգիկ ինչ արի, հա ինչ է, վաճառել եմ դրանք, թանգարանային բաներ են. Ես գիտա, որ հարկավոր էր, որ այսի ներկայացնենք, որտեղ անցավ Հայաստանի հեռուստատեսյան, 52 թվականին, գուցե մի քանիսի հիշեն, ժամ 10-ով է, ֆիլմի մակետն, Երաշյան, խոսքով վանել, պատկերացնում ենք. Ժամանակ Մկրտչյանը կար Ֆրունզիկի եղբայրը, ասում է, ես հենց հիմա սա նկարում եմ. Մենք չուզեցինք, որ ուզեցինք կարգին ֆիլմ նկարել. Համենայն դեպս հետս վերել եմ ես այդ տեսագրությունը, ինչու, որովհետև ամեն ինչ սկսեց դրանից, մենք մի հատ լավ տաղանդավոր ռեժիսոր ունենք Լոնդոնում, Հովհաննես Փիլիկյան, ասեց, Ալեքսանդր, դու կորար սրանից չես պրզնի, որտեղ էսպես էլ ամեմի ստեղծագործող իր առաջի գործի մեջ դնում է իր ամբողջ ստեղծագործությունը։ Պարզվեց, որ իսկապես։ Ստեղ խոսում է Արցախի մասին 82 թվական, երբ որ Արցախի թեմա չկա։ Թեմա չկա։ Խոսում է երկրաշարժի ակնարկը կա։ Կա շարժում, բայց ոչ թե շարժումը, տեսելի, այլ ինքնա վերջանում է Գառնու տաճարի առջև, Վարդավառով, հետո սա քաղաքը, ամբողջ քաղաքը նետվում է բան, Վարդավառ ջուր, բան են անում եւ այլն, այնպես մենք փորձել ենք լարեցինք եւ հիմքը դրվեց նախ Գառնու տաճարների, այդպես դուրս եկավ, այդ որ բանը սկսվեց եւ շատ հետաքրքիր էիչուն ուսմունք, հայկական ցակումը բան, սա Փարաջանովյան ոգով է, ես ուզում եմ որ Փարաջանովը նկարեր, գնացինք տեսնելու, ասեց վիրավորվել էր, նկարը պրծել է, սա ֆիլմ եկել է, որ ես ինչ ասեմ, իմ սենարը ես եմ գրում, ասում եմ, դու այս գտա, որ սա հարկավոր էր անել, որտեղ կա եւ Էիչյան գաղափար այնտեղ, սպեսպի ծերունի ժամանակ ավազա մաղում, քարերը շարում ա, ու ես անել եմ Էիչյունների դասակարգում, հլը դեռ չգնեմ այն ժամանա Էիչյանը, սկարձում է, որ նոր սերունդ կգա, Վահագնի կգտնի, բան պարձվեց, որ ես պիտի նստեի դրա վրա, որտեղ մեր մանկանալ, ահա ինչու հանկարծ ուզեց սա էլ այսօր ներկայանալ, ովքեր որ տարիներով է հետևում եք, ծանոթ եք այս համակարգին եւ այլն, արիացների ծակում Էիչյուն եւ մեր մնաց ծանոթ եւ այլն, թե ինչպես մի հատ փոքրիկ սցենարից սվաները, սերմերը ճուղավորվում են, որպեսի ամբողջանա ինքը մնաց որպես արմատ։ Հա, մնաց որպես արմատ։ Ձեր գործունեության։ Այսպես, այսպես գենետիկական, այսպես իվանով կա, չէ՞, երբան ծնվում է գենետիկան ինֆորմացիա ունի համակարգ ունի, որը մեր եսն է դառնում հետակայում, երկի, գլուխ, դեմք եւ այլն, բայց հոգեկան այսպես էլ կա արվեստի գործերի մեջ, ահա երեք հատ միջոցառում։ Էներգիաները երբեք չեն սխալվում եւ չեն կորում, իրենք կարող են փոխվել մի թեթև, բայց սա ասու գործներն հազիվ հասցնում ենք։ Որևէ այսպես կարող ենք ասել, որ մեկ միջոցառում ամենայն դեպս սա կլինի արդեն որոշված առաջարկել է, կլինի 10-ը, կարծեմ որտեղ են գրել, 19-ի 3-7-ի է կոչում է սա stage սրճարան, կաֆե, կաֆե, stage կաֆե, Ֆերնանդոյի վրա է, կունենակ տեղեկությունները դրա մասին, արդեն որոշ այո, մենք ես էլ կդնեմ այստեղ իմ հաղորդումների մեջ, որպեսզի մարդիկ տեսեն, հասցեն, կտանք ձեզ եւ այլն մնաց համարը։ Միշի մասին մենք կխոսենք, մի երրորդն էլ որ կանենք սա, ահա ամբողջ ծրագիրը ծանրաբեռնված, ժամանակը քիչ է, մեկ ամսվա մեջ պետք է տեղավորվենք։ Մենք փաստորեն ունենք նաեւ նոեմբեր 27-ին միջոցառում, երեկոյան ժամը 7-ին, որը պետք կանի Dream Palace Banquet Hall-ում, բոլորից շատ հայտնի Broadway Pogotai վրա, Broadway եւ Isabelle-ի հատմանանքյունում, երեկոյան ժամը 7-ին, դա պետք է այդ միջոցառման ժամանակ սա ենք ներկայացնում։ Դա ենք ներկայացնում, փաստորեն հոկտեմբեր 27-ի առեղծվածը եւ նաեւ լուստրացիա, որը որ հայեցակարգ ազգային գաղափարախոսության ներմուծում եւ հույսով, որ ձեր կողմից էլ ժառանգում, դա որթե գրում։ Փաստորեն սա կներկայացվի նոեմբեր 27-ին։ Եվ տեսանյութ կլինի հետը։ Տեսանյութը այս գրքի հետ ուրեմն կա, մենք սպասում ենք, ուշացել ենք, այս գրքի հետ կա 3 DVD-անոթ դուք տեսանյութերի, էլի ամբողջ պատմությունը, բան սա ճշմարտությունն է, մենք աղմուկ չենք ուզում անել եւ քաղաքացին ընդհանրապես չպետք է փնտրել այստեղ, սա ուղղակի ճշմարտություն է, որ պետք է ժողովուրդն իմանա իր հետ ինչ է եղել, ինչպես է եղել, դեպիս ճշմարտությունը չի տակցվում։ Այո, այս կտրվածքով, այո։ Եվ նաեւ արևորդաց բարը այս ֆիլմի, չնկարահանված ֆիլմի հետ նաեւ այդ երեկո նաեւ կունենանք
տեսանյութը, որ 92 թվականին պատրաստվեց Հայաստանում, այդ 1 ժամ 10 րոպեանոց ֆիլմը, փաստորեն ժողովուրդը կունենարիթ նաև դա դիտելու այդ երեկոյին։ Այո, այդ երեկոյին։ Այսինքն երկու խոսքով ագի կասեմ, սա 86 թվականին ծավալույս ես հրավիրվեցի երեկամը առաջին անգամ են գալիս նահանգներ, երեկամիս եւ ամբողջ նահանգներում Նյու Ջերսի, Վաշինգտոն, Լոս Անջելոս, Բոստոն, հետո Կանադա եւ ընդունվեց մենք հենց այդ բաները դեր ֆիլմը չկար նկարները մանուցից ենք տալիս եւ հաղորդ ազդեցիկ է, իսկականից հաղորդ ազդեցիկ է եւ դա մեզ հանում է վերև եղերնի ֆենոմենը, ինչու մեր հետ այդպեսի բան եղավ եւ հետո շարունակություն ինչպեսի շարունակություն կարող ենք ունենալ։ Բայց այս ծրագրերը շատ հին են, պարոն Վարպետյան, այսինքն այդ ինչու տեղի ունեցավ սա, ինչու տեղի ունեցավ նա, պարզապես գաղափարները ըստ երևույթին թաքցված, այրված, այսինքն փաստեր, ինֆորմացիա, տեղեկատվություն, թե ինչու ենք հասել այստեղ, ուր որ մենք հասել ենք։ Եվ միասնություն ասածը շատ հարաբերական եւ անիրական դեր է կրում այսօրվա մեր գաղափարախոսության մեջ։ Ինչ կարելի է ասել այսօր ժողովրդին, որոնք որ կարելի է ասել, որ մոլորված, երևի ես էլ հենց այդ մարդկանց թվում։ Այո։ Ինչ կարող եք ասել, որպես պարոն Վարպետյան, ինչ կարող եք ասել։ Այո, ասենք մոտենան գիտականներին, աշխատանքներին, բոլորը կարծիքներ ունեն, եւ բոլորին հետքել մի փոքր այսպես ճշմարտություններ կան, բայց եւ գիտություն կա, որը կոչվում է էթնոլոգիա, ազգաբանություն, այսպես ասած, էթնոգրաֆիան, ազգագրություն ուրիշ բան է, ազգի ծագում, անկում, վերելք, բուժում, ինչպես որ կա պտուղների, ծառերի եւ կենտանիների, այսպես էլ մեր օրգանիզմը։ Այո։ Ինչպես է ձևավորվել ազգը, իմ հասկանում եք, ծագումնաբանություն, ծնդոցայա, արիացիներ բան, բոլոր դուրս եկան այդտեղից, որ գանք տեսնենք որտեղից, որտեղ է սխալ եղել, եթե դուք թվաբանական մի խնդիր եք լուծում, սխալ եք հաշվել, սկսում ենք զգզմից հաշվել, չէ՞։ Այո։ Որջի տեսնեք, որ ստորագետն է սխալ եղել եւ այլեւան, ու այդտեղ ախտաբանությունը դուրս է գալիս մեջտեղ։ Եվ ինչքան խնդիրը կարդաս, լուծումը կգտնես մեջը։ Երբ որ մենք դեպրոցում մեզ սովորեցնում էին, ասում էին, խնդիրը չէր ստացվում լուծել, դասադուն ասում է, խնդիրը չես հասկացել, լավ բան է, քորերը անդրադարձ եք մեր դպրոցական դարին, խնդիրը հասկանալը նշանակում է խնդրի ինչը հասկանալ։ Իհարկե։ Երբ որ դուք հասկանում եք խնդրի ինչը, լուծումը երբեմն ինքնին է առաջարկում։ Ուրեմն քանի որ մենք ինչը չենք հասկացել, փորձում ենք, էլ մենք 10 անգամ փորձում ենք կբացվի կողբեկը կամ չի բացվի կողբեկը թվային։ Այդ այն արատները, որ ձախորդությունները, որոշ արատներ, ամբողջովին չեմ ուզում ասել արատ այդպես, էլի ժամանակ չունենք խոսելու, թե ինչու ենք մենք անհատական, որտեղից է գալիս դա, հանուց է գալիս, ձևավորվել ենք բան եւ այլն, հետո ինչ տարբերություն մեր ընդհանրենք հրյաների միջև, մենք նրանք լերի վայրենի կործրին, մենք լերի չկործրեցինք, պետք է մի բան լերի կործնես, որ եթե քո մեքենան դեռ գնում է, գնում է, գնում է, դու դա չես փոխում իքեսակ, եւ հետո ճակատագիրը մեզ աշխարհը փոխվում է։ Աշխարհը երբ որ փոխվում է, պետք է կարողանալ բնության օրենք էլի փոխել, ադապտացվել։ Հարմար ողականությունը դա տիեզերքի օրենքներից ամենահիմնականներից մեկն է։ Նպատակայնությունը նույնպես, որը ինչ կոչում ունի, ծրագիր ունի արդյոք ասված թե ոչ, ազգերը, մարդկությունը ունեն որոշակի ծրագիր, դեպի ուր են գնում։ Իհարկե այս հարցերին պատասխանել են, ինչի՞ հիմա որոշ ձևով, կրոնի ձևով, պրինցիպայական ձևով, բայց այսօր մենք տիեզերք գիտության, տիեզերքի դարում ենք, գիտությունը այնպեսի հրաշքներ է անում, որ ոչ են մարդ թողնի մի կողմ, ահա նոր մոտեցումը, ազգաբանորեն մոտեցումը, բուժումները, էությունը հասկանալ, ախտաբանությունը բան ու եւ միջամտելը ճակատագրին, հարցը այսպես էր դրված, ահա թե ինչու այս բոլորի ընթացքում արտադրվեց նաեւ մի գործ 4 հատոր, որը կոչվեց ազգ եւ նոր հազարամյակ։ Մենք ասում ենք հազարամյակը մերն է լինելու, ազգեն Սարգսյանը ասեց 100-ամյակն է մերն։ Այսինքն այդտեղ մշակված էր, դիտարկված էր նաեւ թե ինչպես հնարավոր է, սականորեն ուրիշ բան է որ ունեք բուժումը, ախտաբանություն, ուրիշ բան է որ այդ օրգանիզմը ունի այնքան կենսունակություն, որը ինքը կարողանա, գիտեք, սա զուգահեռ տանում, այլաբանորեն, ասում է հիվանդ եթե չուզնա առողջացավ, նա չի առողջանում։ Ուզում է հազարատ դեղտան կամ հազարատ դեղտը աշխարհի բժիշկները վերեք, ուրեմն էլի փնտրել, թե այն հարցերի պատասխանը այդ միասնությունը։ Մի հատ բան կա, այդ միասնությունը կարող է լինել ծառը գնացել է, ճյուղեր է տվել, այսպես։ 300 բարբար։ Ինչ եք ուզում։
իսկ հիմա էլ բաժանվել ենք Ֆրանսիա, Ամերիկա, Եվան եւ այլն։ Ամենը գիր այդ վիճում է, թե ես եմ իսկական հայ։ Պարսկայ եւ այլն, իրականում շատ հաճախ մենք ասում ենք, ոչ թե մերն է, այդ երկրի քաղաքականությունը յուրացել, ասում ենք իսկականը սա, ուրեմն հարկավոր է դրա ընդհանուրը գտնել, որ բոլորի ուրեմն իջնում ենք դեպի արմա։ Եվ այդ տեղից սկսում ենք նորից, այսպես։ Ուրեմն բարեկամներ, ես ձեզ իսկապես սրտանց հրավիրում եմ բոլոր միջոցառումներին, երեք միջոցառումներին, որոնք պարոն Վարպետյանը կվարի դասախոսություններին, եւ այս գրքերը անպայման ձեռք բերեք։ Սրանք հարստություն են ձեր համար եւ ձեր գալիք սերունդների համար։ Շնորհակալություն ձեզ, պարոն Վարպետյան, մեր ժամը մի վարկյանի պես թռավ գնաց, չհասկացանք ինչպես դա եղավ, ամբողջ մի քիչ ժամ։ Շնորհակալություն բոլորի ձեր ուշադրության համար։ Մանրամասը տեղեկություններ, հավելյալ տեղեկություններ եմ, վստահեք, որ ես անպայման իմ ամենատարբեր հաղորդումների ընթացքում ձեզ դա կներկայացնեմ, որպեսզի բոլորը տարիք ունենաք ներկա գտնվելու եւ լսելու պարոն Վարպետյանի դասախոսությունները։ Շնորհակալություն բոլորիդ, տեսություն։ Շնորհակալություն։